Բարև ձեզ ընկերներ, մենք սկսում ենք մոնտաժանական զրույցներ շարքը, որն իրենց ներկայացնում ամեն անգամ շաբաթ մի օր կհավաքվենք ու մեր մոնտաժանց ակումբի երկու գործար ընկերոջ հետ կխոսենք իրենց ոլորտից։ Հիմնական խնդիրը եւ ներկայացնենք եւ քարտական բաղադրիչունը եւ ապագային փորձենք օգտակար լինենք այն մարդկանց, ովքեր որ այդ գործունեությամբ, այդ ոլորտի գործունեությամբ բիզնեսով են ուզում զբաղվեն։ Մեր առաջ թեման լինելու է ռեստորանային թեմայով, քանի որ հանրային սնունդ կամ ռեստորանային թեմայով, որտեղ մեր երկու բանախոսն էլ այդ ոլորտից են։ Արմենը երկար ժամանակի համահիմնադիր հիմնադրել եւ ղեկավարում է Գարեջրի ակադեմիան, Բաքուրն էլ Հայաստանի ամենամեծ ճաշարների ցանցի հիմնադիրն է եւ այլ այդ մասին հեսա կասի, որ էլ բավական երկար ու ամենահաջողակ ոլորտի հաջողակ ընկերություններից է։ Խոսենք հետ պատերազմական, հետ կովիդյան շրջանում ինչ վիճակում հանրային սնունդը, ոնց ա եղել, որ սկսել եք ու հասել եք այս մասշտաբին, երևի սկսենք Բաքուից։ Դե սկսել ենք կնոջս հետ, մեր բնակարանից ինքը հայտնի պատմություն է, նույնիսկ գումար չկար այդ ժամանակ, մեր ամուսնական մատանին էի վաճառել, դրա մասին ասել եմ ու սկսել ենք այդ տնից առաքումներից, դա եղել է 2002 թվականին, դժվարությունների միջով առաքում, կինը սարքում էր, ես առաքում էի ու այսօր հասել ենք 100-ից ավել կետեր ունենք աշխարհի 5 երկրներում, նաև ունենք ֆուդիտորի ֆուդհոլերի ցանցը, նաև նոր պրոյեկտ ենք սկսում իթնակտ ուտելիքը շարժվել, կառուցապատման ոլորտում ներդրում ունենք, IT ոլորտում, այսպես։ Մեծ կայսրություն է դարձել, ասել եք այլ ասել, հա, բիզնեսը։ Արմեն ջան, ձեր մոտ ոնց է եղել։ Շատ հետաքրքիր է, որ սկիզբը ելի կնոջս հետ ու Բաքուի մոտ հանուն կերպ է ստացվել։ Մատանուպահը կա։ Մատանուպահը չկա, ճիշտ է, արդեն մենք ամուսնացած էինք, ընտանիք ունեինք, երեխա ունեինք, մեր առաջնեկը կար արդեն 2012 թվականին, տարբեր բիզնեսներում ինձ փորձելուց հետո ես որոշեցի ըստ իս ամենաբարթագույն ոլորտը, դա հանրային սնունդն է, եւ 12 թվականին երևի թե նույն կերպ զրոյից ես հստակ հիշում եմ նույնիսկ իմ դրամապանակում այդ ժամանակ ինչքան գումար կար։ Մեկ անգամ հաղորդման ասել եմ 4360 դրամեր, 60-ը 3 հատ 20 անացով էր։ Հա, այդ ժամանակ ես որոշում կայացրեցի փետրվար ամիսներ, որ մենք պետքա ունենանք Գարեջրի ակադեմիա։ Նպատակն էր, որտեվ ես փոքրուց ասեմ լավ, թե բան չհնչի, Գարեջրի նկատմամբ առանձնահատուկ սեր ունեի ու գա ինչի ակադեմիա, որովհետև գիտելիքա հեմ պետքա լիներ այդ ամեն ինչ, այն ժամանակ ոլորտը շատ, այսպես ասած, թեր զարգացած էր Գարեջրային մշակույթի սպրման մասով, վայրեր, նույնիսկ այսպես պրո սովետական որթեգրած ինչ-որ բաներից, եւ 12 թվականին սկսեցինք ու սկսվեց այնպես, որ ես ու կինս հայտնվեցինք խոհանոցում, եւ այդպես 3.5 տարի մենք կառուցեցինք այն խոհանոցը, որը մենք ենք պատկերացնում, որը պետքա լիներ նաև ու հետագայում նաև շարունակվեր, միջ այսօր էլ մենք ունենք մեր խոհանոցում շատ այն հիմնական բաներ, որ առաջօրվանից մեր ստեղծածնա։ Հետո 19 թվականին բացվեց Էթնոգրաֆը, մենք ընթարցակվեցինք բավականին ուշ, եւ այս տարի մեր, այսպես ասած, գագաթնակետներ, մեր տրիլոգիայի էպոսը Փագակումբ ակադեմիականների համար արժեքահեն, արդեն ոչ միայն գիտելիքահեն։ Սա ընդհանուր մեր բիզնեսն է, մենք նաև այսօր ունենք արդեն առաջի օրվանից ունեցել են Գարեջրի արտադրություն, իդեպ տարածաշրջանում միակ օրգանիկ սերտիֆիկացված Գարեջրի արտադրությունն է, ոչ միայն Հայաստան, առաջ ասում ենք Հայաստանում միակ, հետո հասկացանք, որ տարածաշրջանում էլ չկա։ Վրաստան, Ադրբեջան, Թուրքիա։ Վրաստան, Ադրբեջան, Թուրքիան չեմ համարում մեր տարածաշրջան, մեր փոքրիկ տարածաշրջանի մասին։ Անդրկա Թուրքիան չենք ուսումնասիրել, կարող է նաև այդպես։ Բավականին ինքը թանկ ուղղություն է ու շատերը չեն մտնում դրա մեջ, մանավանդ որ այսօր քչանում է օրգանիկ գարի։ Սա է ընդհանուր առմամբ միտումը զարգացման, էքսպանսիա Հայաստանով դեռ, հետագայում արդեն կհասկանանք, թե ոնց ենք Հայաստանից աշխարհը գրավում։ Բանկա, ասենց մի օրինակ ես վերջերս վիճակագրություն իմացա, հանրային սննդի կետերը, Հայաստանում հանրային սննդի կետի միջին կյանքի տևողությունը 13 ամիս է, այսինքն
բացվում են տարեկան, մի ենթադրենք 100 հանրային սննդակետ, մեկը դիմանում է 10 տարի կամ 20 տարի, մյուսը դիմանում է 3 ամիս կամ 6 ամիս, միջընթերցը ամեն դեպքում հաշվել էր 13 ամիս էր գալիս, այդ հաշված էր մի 200 քանի կետի հիման վրա։ Հիմա էլի գնահատելու թե այդ ո՞րն է, ասենք պոպուլյար բառով ասեմ, գաղտնիքը, որ ասենք ձեր արդեն 20 տարի, չէ՞, 20 տարի եղավ ընկերությունը, ձերը եղավ 10 տարի, ասենք ո՞րն է այդ գաղտնիքը կամ ո՞րն են սկզբունքները, որ թույլ տվեց ձեր ընկերությանը գոյատևել, դիմանալ 20 տարի ու շարունակել զարգանալ։ Հիմա այդ հարցին հերթով ոնց որ անդրադառնանք, որտեղ շատ կարևոր է, էլի։ Հա, սկիզբը սկսեցի 4000 դրամով կամ մատանային վաճառով, էլի, բայց միջին 13 ամիս հետո փակվում են, էլի, ոնց եղավ, որ դուք չփակվեցիք։ Ну, հիմնական պատճառը իմ կարծիքով, երբ որ ես տեսնում եմ, նաև ընկերներ ունեմ մոտ, որ փակվելա, երբ որ մի մակարդակի մարդիկ գալիս են ու համարում են, որ իրենք հասել են իրենց ուզածին։ Այս սրվա դարում դա ամենասխալ բանն է, եթե մենք հետ գնանք ավելի հին բաները, ես նույնիսկ դրսում ճամփորդելուց տեսել եմ 40-50 տարվա ինչ-որ ռեստորաններ, որոնք տենց մնացել են, ճիշտ է, իրենք ավելի վատ են աշխատում, կողքը ավելի հետաքրքիր, բայց հնում գոնե 40-50 տարի այդ ռեստորանները աշխատել են։ Հիմա դար այնքան արագ է փոխվում տեխնոլոգիաները եւ նորամուծությունները, որ եթե դու մի բան ստեղծես, որը շատ լավ է, դա այդ ստատիստիկան պատահական չի, դու կարա շատ հետաքրքիր բան անես, մտնես, բայց եթե դու չես շարժվում, դու ժամանակին համընթաց ինչ-որ նորամուծություններ չես անում, դու նորից ընկնում ես այդ իմպլան եւ այդ մի տարի հետո դու 2 տարի հետո հետաքրքիր չես լինելու աճախորդի համար։ Բիզնեսը հեծանվի, եթե չես գնում, ուրեմն եթե կանգնած ուրեմն անգնաս։ Կանգնած ուրեմն, հա, դու արդեն անգնաց, հա, այդ է սկզբանքը, հա, հիմնական։ Ես լրիվ կհամաձայնվեմ բանկուրի հետ, ես կուզենամ նաև չեմ կարող արհեստականորեն չհամաձայնվեմ, բայց կբաժանեմ դա 3 փուլերի, այո, 13-ը իրականում մեր ուսումնասիրություններով մենք այդպիսի ցուցանիշ չունենք 13 ամսվա, բայց կա այլ ցուցանիշ, որ եթե ռեստորան ապրում է 3 տարի, մենակ ռեստորան չի հանային սենդկետ, կարալնի ասենք շաուրմայի կետ, օրինակ, էլի, հա, եթե 3 տարի ապրում է ու 3 տարվա ընթացքում կարոցել է հաղթարի այդ 3 տարվա, այսպես ասած, բարթույթը, իր շանսերը հետագա կյանքը երկարացնելու միջև 10-15 տարի ոչ թե կրկնապատկվում, նույնիսկ եռապատկվում է։ 3 տարին դա կրիզիսային ժամանակահատվածը, տարբեր համակարգեր աշխատացնելու, հետո ինքնաշատ սարքելու։ Երկրորդ կրիզիսը սկսում է, այո, ոնց որ Բակուրը նշեց, ես կհամաձայնեմ այն մասով, որ Բակուրը նշեց երկրորդ տենց փուլը, դա լճացման փուլն է։ Այսինքն լճացում տեղի ունենում, 3 տարի հետո կայանում է, արխային են ընկնում, այո, արխային են ընկնում, հետո լճանում են, հետո մարում է գնում, այսինքն գնում է էրոզիայի, ոնց որ ասում էին մեր այլ խոսակցության մեջ, էրոզիայի դարաշրջանն է սկսում։ 10-15 տարեկան ընկերությունները այլ պրոբլեմ ունեն, երբ որ ընկերության հիմնադիրները եւ այն ծնողները, այսպես ասած, թողում են ազատ նավարկման, եթե համակարգը միջև այդ չի ստեղծվել, ազատ նավարկումը չի դիմանում ալեկոծություններին։ Եթե դու հասցնում ես, հիմա ես այդ փուլում եմ, ես 10 տարեկան եմ, ես այս տարի իմ գերխնդիրն է ճիշտ համակարգը դնել, որ աշխատի համակարգը, ոչ թե ես, այո, ես եմ խնդիրը, առանց քեզ աշխատի, հա, այդ առաջ 3 տարին ո՞նց են հաղթարել դուք, ասենք ո՞նց ես գացել քո կաշվի վրա այդ 3 տարին, էլ ես էստեղ կուզենամ մի բան ավելացնել, ու շատ կարևոր, մեծ մասամբ մարդիկ սա չուզենալով, չպատկերացնելով կամ պատրաստ չլինելով դրան, այդ 3 տարին չեն հաղթում։ Դրա բառը, ինչքան էլ հեթանոսական հնչի, դա զոհաբերությունն է։ Դու պետքա պատրաստ լինես բոլոր, գրեթե բոլոր տեսակի զոհաբերությունների։ Իմ դեպքում այդ զոհաբերությունը բավականին ծանր է նստել, որովհետև ես ոչ միայն ժամանակի, ֆինանսի եւ այլնի, այլ սեփական ներուժի ու ֆիզիկական, այսպես ասած, պոտենցիալի զոհաբերությունը մարել։ Ինչ առումով։ Ну, ես 3.5 տարի աշխատել եմ, երևի թե միջինը 16-17 ժամ, իսկ օր կար, որ ես զգում էի, որ ես խոհանցից դուրս եմ գալի առոտ 7-ին ու տուն գնալ է մենակ իմաստ ունի լողանալ հետ գալու համար, ու դա զոհաբերություն էր, որտեղ նորաստեղծ ընտանիք եւ այլն։ Բայց ես ունեի նպատակ, երկրորդ հարցը այն է, որ մարդիկ չեն ունենում ոչ միայն զոհաբերության պատրաստ կամք, այլ նաեւ չեն տեսնում, թե վերջնակետը որտեղ է, լավ, եթե ես արեցի, հանուն ինչի զոհաբերվում, այո, որն է իմ տեսիլը, ես ուր եմ գնում։ Եթե դու տեսիլը լավ չես պատկերացնում, որ աչքերդ փակում ես, չես հասկանում դու որտեղ ես ու ուր ես ուզում գնաս, դե կյանքը կարճ արվում, դա ասենց հնդածը սմարում է։ Այս երկու խնդիրն է ինձ թվում, որ մարդիկ այդ 3 տարին չեն հաղթել։
Կամ շուտ արագ փող աշխատելն, այսինքն այդ պրիսավուտի, հա։ Բաքուր ջան, այս Արմենի ասացի ենթատեքստում, ասեն, քո առաջի 3 տարին, ձեր առաջի 3 տարին ո՞նց էր, համակտում է այս տեսչան, ո՞նց էր այդ կնկարագրես։ Իրականում մեր մոտ երևի թե 3 տարի չտվեց, մի քիչ բնույթի տարբերություն էլ կա ռեստորանային բիզնեսը ու ճաշարանային բիզնեսը, մեր մոտ իրանք իրարից իրականում ռադիկալ տարբերվում են, շատերին թվում է դա հանրային սննդի նույն ոճն է, բայց մենք օրինակ ավելի մոտիկ եւ հեշտ մտանք հյուրատների բիզնես, քան թե ռեստորանների բիզնես, ու կատեգորիկ մինչեւ այսօր չունենք ոչ մի ռեստորան, չենք էլ պատրաստվում ունենալ, որտեղ շատ տարբերվում է, եւ նշած լրիվ արգումենտները գնում է դեպի ռեստորան։ Ճաշարան բիզնեսի դեպքում այդ 3 տարին չի, ճաշարան բիզնեսի դեպքում դա մի տարի է, նույնիսկ ավելի պակաս։ Եթե մի տարի դիմացար, հա, եթե դու մի տարի, որովհետև 8 ամիս հետո, 6 ամիս հետո սպադա գնում, եթե դու նույն բանը նույն հաճախորդին ամենօրյա նույն հաճախորդն ա, դու կարա շատ ընտիր մենյու ունենաս եւ աշխատես որպես ռեստորան, նկաստատի մի 3 տարի, եթե շատ լավ ունես անվանական մենյու, բայց ամենալավ մենյուն, եթե դու վերցնես, օրինակն էլ կա հայտնի կազմակերպություններից մեկը վերցրեց լավագույն ռեստորատորին, մցրեց իր ֆիրմա, որ իր աշխատակիցներին կերակրի սուբսիդավորեց 500 դրամով 5000 դրամանոց ուտելիքը, 500 դրամով, բայց դա տևեց 6-ից 8 ամիս, հետո մարդիկ սկսեցին չուտել, որովհետև ձանձրանում են ցանկացած բան, այսինքն մեր դեպքում 6 ամիսը լճացման համար լրիվ բավարար ժամկետ է։ Ինչ որ բիզնես կենտրոնում եք, որտեղ որ աշխատողները ամեն օր գալիս հաց ուտում գնում են, պետք է բան։ Մեր աշխատողների 99%-ը ամենօրյա, 99.9%-ը ամենօրյա նույն հաճախորդներն են, ինչը ռադիկալ փոխում է բանը, եւ իրանք չեն գալիս կոնկրետ արտլանջ ես ինչ ուտելու, եթե մենք գնում ենք Բիրա Ակադեմիա այս գարեջուրը խմելու կամ այս բլյուդը ուտելու, մեր մոտ շատ լավ տպավորվել է դա, արտլանջ մենք չենք գնում ես ինչ բան ուտելու, մենք գնում ենք պարզապես ուտելու, ու գիտենք որ մի նոր բան ա լինելու, ոնց որ ձեր տանն ա, որ դուք եկաք չեք գվանանում, որ հա անպայման առաջնային բանջը բավարարելու է, այսինքն այստեղ ավելի կարճա ձեր մոդելը, ավելի բան։ Իդ դու ոնց հաղթարեցիք այդ փուլը։ Այդ փուլը հաղթարել է, որ պարզապես ես տրամադրված, քանի որ ինքս ուրիշի մոտ աշխատելուց պրինցիպիալ որոշել էի, որ պետք է իմը սկսեմ, ես նույնիսկ այդ օրինակը շատ հստակ կա, երբ մեզ նույնիսկ մրցակից ծնվեց, այդ մրցակիցը շատ ավելի մեծ գումարով ու կրկնակի ավել հաճախորդ ուներ, եւ մեկ էլ մի օր հանկարծ ինքը անհայտացավ, այդ մրցակից անհայտացավ, երբ որ մեզնից 2 անգամ շատ ուներ, մի տարի հետո աշխատելուց հետո ինքը շուկայից դուրս եկավ, երբ անհայտացավ, ըստեղ հետաքրքիր որ ընդամենը 2 տարի առաջ հանդիպեցի ընկերոջս այդ մեկին ու ծանոթացրեց, երբ ասաց Արտաշ Բաքուր, ասաց ես ես կազմակերպության դերն եմ, ու ես այդտեղ շատ ինձ հետաքրքրեց, ասի ինչի դուք դուրս եկաք շուկայից, էլի որովհետև ձեր մոտ լա, ասաց այն գերեթի գործ էր, բայց այդ տանջում է ամիսը $300, այդ ընթացքում ենք $50 էինք ամսական, դա հիշում եմ ինչի դրամով չեմ ասում, որովհետև այն ժամանակ կուրսը շատ ուրիշ էր դոլարային վերածած, որ պատկերացնեք, ամսական $50 էինք աշխատում ընտանիքով, այդ $50-ով յոլա էին գնում, ինքը աշխատել էր $300, գնացել էր մասնագիտական իր IT ոլորտի, աշխատել էր $500, $600 էին տվել ու չէր տանջվել, առավոտ 6-ից 3-ը 6-ը գնաց տուն, ինքը էլ ոչ մի խնդիր չունի, այսինքն այստեղ բիզնեսմենի եւ կարիերիստի տարբերությունն է գալիս, այդ զոհաբերությունը շատ լավ նշեց Արմենը, որ դու պատրաստ պիտի լինես, որովհետեւ կարիերիստը պատրաստ չի, եղբայր ժամ 6-ը ասում եմ գնամ իմ ընտանիքին նվիրվեմ, հանգիստ իմ համար ընտանիքով անանեմ, ինչի տանջվեմ, եթե ավել փող եմ տալիս ինձ, ու նույն ձեւով ինքը դուրս էր եկել, ճիշտ է հիմա հնարավորությունները մեր ու իր համեմատելի չի, բայց ինքը ավելի հանգիստ կյանքով ապրել, զոհաբերությունը չի արել, հասկացա, ու ինքը մնացել է ինչ-որ մի աստիճանի վրա, բայց ծեր արդեն ոնց որ միջազգային բան է դարձել, էլի։ Շատ լավ, հիմա այդ առաջ փուլը ենթադրենք զոհաբերության մասը անցնենք, հիմա մեր YouTube-ա դիտողները բացատրենք, թե ոնց են ոնց երկրորդ փուլը անցնես, այդ համակարգի անցնելը, որտեվ մինչև հիմա մենք էլ ունենք այնտեղ լավ ընկերներ եւ այլն, որ չեն կարող համակարգի անցնել, համակարգ չանցնելու լավագույն տարբերակ ընդգծված կարկախոսենը, երբ որ ասում եմ ինչեւ ես չանեմ, չի ստացվի, ես պետքա գլխներին լինեմ, որ ստացվի, ոչ մեկ ոչ բան առանց ինչ չի կարող անել, եւ այլն, այդ վատ մենեջերների սիրած կարկախոսներն էլի։ Հիմա դու ես պայն անցնում ես համակարգի, մի քիչ պատմի, ոնց ես անցնում, ինչ քայլերով եւ երբ ես պլանավորում անցնես ընդհանրապես։ Հարթարության համար ասեմ, որ ժամանակ կար, որ ես էլ այդպես մտածում, որ եթե ես ինքս օրինակ նույն խոհանոցի դեպքում ասեմ, այս այն ժամանակ մի հատ ուտեստ ունեինք, տենց էլ դուրս եկավ իմ հետ միասին, որտեղ ոչ մեկ չկարողացավ կրկներ։ Այսինքն ես չկարողացա տայ, դա ճիշտ սարքել ինձ,
եւ որպես դասատու չկարողացա կամ որպես բան սովորեցնող չկարողացա դա ճիշտ բացատրել, փոխանցել։ Ու ես ասում եմ, դեռ լավ, հեսա ես դուրս կգամ ու սա կանվի, բայց այսպես չստացվեց, ստացվեց շատ ավելի լավ։ Հակառակը ես ինչ որ մի պիրուտ կար, ես զգացի, որ խնդիրը այն էստեղ լինելը, որտեղ երբ որ լինում եմ այդտեղ, ինչ որ միտեղ չեմ լինում։ Ու հաղթարումը տեղի ունեցավ շատ բնական ձևով, ուղղակի հանգամանքներ առաջ եկան իմ անձնական, որ ես պետքա 1-2 ամիս բացակայեի երկրից։ Տեղական 3-4 տարի հետո, 4 տարի հետո ես պետքա բացակայեի երկրից։ Ես փորձեցի առաջին անգամ պատվիրակել։ Դեռ ոչ կարդացել էի պատվիրակության արվեստի մասին գրքեր, ոչ տեղեկություն էի, որ դա ինստիտուտ է իրականում, որ պետքա տիրապետես այդ գիտելիքներին։ Սուղակի պատվիրակեցի, տվեցի հստակ բաժանումներ, պատասխանատվության հրանգներ ու տվեցի մեկ միջոց իմ հետ կապնվելու։ Միայն մեկ դեպքում, երբ որ դանակը, այսպես ասած, հասնում է ոսկորին։ Այլ դեպքում ինձ միան չէին կարողան հանգստացնել, որտեվ ես մի քիչ սահմանափակ էի տարումով։ Ու հետ որ հետ եկա, տեսա, որ փայլուն ցուցանիշներ են, մենք ամենաբարձր վաճառքներն ենք ունեցել, խոհանոցը հեփիա, ամեն շատ լավ, ասեցի ժողովուրդ։ Դու երբ հանգարում են, ես ձեզ պետք չեմ, հա, ես ձեզ էլ պետք չեմ։ Հիմա ինչա կատարվում, հիմա կատարվում է մի process, որ ես հասկանում եմ, որ ժամանակի առումով սահմանափակ են, որովհետև ու ժամանակի առումով այն առումով եմ սահմանափակ, որ ես պետքա օր շուտ, այսինքն այս տարի ամբողջ համակարգը բերեմ ինքնաշխատ ռեժիմի, որ ինքս որոշակի գործակցություն ունենա, ես միջի հիմա կամ օրինակ ֆինանսների մեջ, կամ օրինակ մարքեթինգի մեջ, կամ խոհանոցի իդեյնի մասով, հա, ասեմ, գաղափարական զարգացման, նոր մենյուներ, կոնցեպտուալ մակարդակի, այսինքն այդ տեղ կամ ես հասկանում որ ես ֆինանսից հաստատ պետքա դուրս գամ մարքեթինգով, քանի որ նաև բնույթով նա ես միշտ այսպես ասած այդ ստրատեգիի մեջ կլինեմ, բայց դա գործառնական մաս չի, դա ավելի շատ էլի տենց ռազմավարական է, ու իմ ներկայությունը կապված չի լինի տարբեր հանգամանքների հետ, որ այ եկան կոմոդ, ճիշտ ասած Արմեն ջան, դու տեղում չէիր, ոնց որ մեզ լավ չսպասարկեցին։ Սա ամենավատ ցուցանիշն է, որ կարող են ինձ ասել։ Միշտ չի, որ դա օբյեկտիվ է լինում, որովհետև հակառակը շատ դեպքերում մարդիկ ուզում են, եթե մանավանդ ինչ որ մեկի վրա կառուցած բիզնես է դա, հա, մենակ մարդկա ինքը դեմքն է այդ բիզնեսի, դու ուզում ես գնաս, միշտ տեսնես իրան այնտեղ, բայց խոշոր հաշվով օբյեկտիվ է, երբ որ գամ, քեզ չտեսնեմ այնտեղ, ամեն ինչ լավ լինի ու ասեմ, դե հիմա այական չի այդ մարդը տեղը, թե տեղ չի։ Սա ցուցանիշը լինելու, ու հիմա մենք այդ process-ի մեջ ենք, անցել ենք երևի մի 50-60%-ը։ Ինչ քալերով ես գնում դեպի այդ process-ը, այնտեղ սկզբնական ոչ որ ասցիր, այտենց բախտդ բերեց էլի, այտենց հնչում, որ գնացի եկավ լավնա, բայց այդ բախտդ բերել չի լինում, այդ ինչ որ քալեր հետևանքա, ենթադրում եմ այդ քալերը նա եղա, որ դու կարծես լավ թիմ ստեղծես։ Հիմա համակարգային է, այո, հիմա համակարգային է, հիմա թիմը կա, կա թիմի կորիզ, մենք 7 հոգուց սկսել ենք ընտանեկան բիզնեսով, հիմա ընտանեկան բիզնես ենք, բայց 102 հոգի ենք, ու այդ 100 հոգու տակ արդեն պետք է լինի, որ ընտանեկան բիզնեսը 7 հոգին ազգական չեն եղել, չէ, ուղղակի եղել են ազգականել են եղել, մեջները ազգական, այո, այո, եղել են քույրս, կինս եւ այլն, ապագա փեսաս եւ այլն, այսինքն ու նաեւ մարդիկ, ովքեր ես գրեթե ընտանեկան, որտեղ մանկուս ճանաչել եմ, այդ մարդիկ այսօր մեր top management-ն են, իրանք բոլորը կան, այդ առումով մեր մոտ ռոտացիան բավականին ցածր է, որտեղ մենք ունենք մեծ կորիզ, որոնք առաջին իսկ օրվանից ստեղ են, 10 տարի ստեղ են աշխատում։ Իսկ անչափասային չափաս են դարձել ստեղ։ Ընտանիք են կազմել այստեղ։ Հոսունությունը քիչ է ձեր մոտ, էլի։ Հա, հոսունությունը քիչ է ու դա մենք դրանով ոնց որ մենք շատ արժևորում ենք դա։ Բայց խնդիրը հիմա համակարգային է, այդ քո ասած բախտ բերելու խնդիրը, որ չլինի, մենք համակարգային ենք փորձում դնենք ամեն մի օղակի համար, առանձին համակարգ, միտեղ ավտոմատիզացիայի համակարգ, միտեղ կոմունիկացիոն համակարգեր, միտեղ զուտ ալգորիթմներ, որոնք մարդու տեղը պետք է աշխատեն, հա, ասենք տարբեր ալգորիթմներ կան, չեմ ուզում ծանրացնեմ խոսքս, բայց սա այն ամեն ինչն է, ինչ որ բերում է, որ համակարգերը աշխատեն։ Դրա համար նոր բաժիններ ունենք, դրա համար ունենք անվտանգության եւ ստանդարտների բաժին, որը երբեք չենք ունեցել։ Այսինքն ստրուկտուրալը փոխվել է ընկերությունը, ու այս տարի ընկերությունը դարձավ, այսպես ասած, ստորաբաժանումների խումբ, կոչվում ակադեմիա միաբանություն։ Այսինքն այդ ամեն ինչը, գործարանը, մեր արտադրությունը, մեր ռեստորանը, բոլորը մեկի մեջ են, ու ընդհանրապես ուրիշ ձևի կառավարվում։ Կառավարումը ուրեմն երկու թև,
առաջին եւ երկրորդ, այսպես ասած, աստիճանի խորհուրդներով, ու դա դուս է գալիս, որտեղ միանձնյակ բուրգ կամ մեկ մարդուց կախված բան չկա։ Այս ընդհանուր առմամբ էլի, բայց դրանք շատ սպეციფიկ են ըստ ոլորտի ու ըստ կազմակերպչական, այսպես ասած, գործառույթների ուղղությունների։ Ընդհանուր առմամբ է սա։ Համակարգը պետքա լինի անկախ մարդուց եւ ճիշտ աշխատի։ Նաեւ լինում են հակահամակարգեր, եթե ասեմ, որ հակահամակարգեր այդ նրանք, որ դու գիտես, որ տենց կոտոշավոր ճիշտ բան ես անում, բայց վերջում քո համակարգը ստեղծած քանդում է։ Օրինակ ուրճացված բյուրոկրատական ընկերություններ դենց դրա արգասիքն են, որ իրանք ինքան մեծացում են Comedy Club-ով լավ կա, ասում է, շես պրիկլից или պրիբից, որ դա չլինի, այսինքն դրա երկրորդ բևեռն է կա, որ պետք է չհասնի։ Ծանր բյուրոկրատիան, էլի։ Այո, այո, համակարգով։ Ըստ էության, եթե ամփոփենք թիմ եւ տենց հերթականությամբ փոխանցել ըստ գիտելիքի, ըստ կանոնների, էլի, համակարգի փոխանցել։ Բաքուր ջան, կոմը ո՞նց է, ձեր մոտ ո՞նց է եղել բանը։ Այստեղ համակարգի ես ոչ թե հա, ասեմ ոչ թե մեր մոտ ո՞նց է եղել, այլ մեր մոտ էլ է տենց եղել, բայց ինքը ի՞նչ է, գլխավոր երկու բան եմ ուզում ասել, երկու կետ կա այստեղ բան անելու, որը շատ իմ ընկերների հետ փորձից ելնելով մենք էս խալը գործում ենք։ Ինչի՞ չեն գնում դրան։ Համար առաջին, երբ որ փորձում ենք գտնել մեզ փոխարինող մարդ, եթե մենք փորձում ենք գտնել մեզ փոխարինող մարդ, այդ զրույցը շատ շատերի հետ եմ ունեցել, ասում եմ, դա չի կարում, իմ նման չի կարող, ասեմ, եթե քո նման կարողանան, ինքը կդառնա բիզնեսմեն։ Որ պահի դու փորձես քո նման քեզ փոխարինող մարդ, դու տեղ տապալված ես։ Բասմա ելքը որնա։ Ելք, ասում եմ, քո գործը պետք է անի մի քանի հոգի։ Մի հոգի չի կարանի, մի քանի հոգի բաժանում ես քո գործը պրոֆեսիոնալ մասնագետների ու ավելի լավ ալինում։ Եթե այսօր մենք նայենք, ես ու կինս ընդհանրենք սկսել ենք բիզնեսը իրար հետ, նորից նույն ընտանեկան բիզնեսով 4-5 հոգով մայրս եփել է սարերը, հիմա հաշվապահությունից բռնած ես եմ։ Հիմա եթե մենք նայենք իմ ու կնոջս գործը ով է անում, հենց այն դեպքում, երբ որ ամբողջապես դուրս չենք եկել բիզնեսից, նույն ես համարը լրիվ դուրս եմ եկել, կինս էլ դուրս չի եկել, բայց հիմա որ նայենք քանի հոգի անում, մոտավորապես 400 հոգի մեր գործը երկու հոգու անում է, 400 հոգի ադմինիստրացիան արտնան չի, այսինքն եւ ըստեղ երբ որ դու հասկանում ես, հա, այսինքն երբ որ դու հասկանում ես դա, հաջորդ պահը, որը գալիս է, ես մի ընկերներից մեկին բացատրեցի, ասեցի, հա, թույնա, ճիշտ ես ասում, գնամ անեմ։ Գնաց մի որոշ ժամանակ անց, օ, անգիր ջան, ասում, 10 միլիոն փող եմ ստանում, 10 միլիոն, 10 թե 15 միլիոն, ինչ որ գումար ամսական աշխատում, այդ քո ասած պրոցեսով ես կեսը պիտի դուրս տամ, ասում, անգիր, դու պատկերացնում ես, ես 7 միլիոն միանգամից անեմ աշխատածից կեսը։ Ես հիշեցի իմ առաջի այդ քայլին գնացածը, երբ որ ես անում էի այդ գնումները, ես ինքս էի գնում առավոտյան ժամը 6-ին, 5-ին դու գիշերը վեր կանգնում, գնումներն էի անում, հետո գալիս էի առաքումն էի անում, հետո հաշվապահությունը, որ հիշեցի ես իմ գործերը վրայից հանելու, այդ ժամանակ մենք աշխատում ենք թվերը մինչև այսօր պահ 1.800.000-ից 2 միլիոն դրամ, եւ ես 1.5 միլիոն դուրս տվեցի։ Ասում եմ, ես ոչ թե կեսը, այլ 80%-ը դուրս եմ տվել, որովհետև դա էր միակ քայլը, որ ես հաջորդ քայլին երկու օբյեկտ ունենալուց հետո կարա ունենալ 4-5-6։ Այլ տարբերակում ես պրոստը կամ տրակելու էի ֆիզիկապես, չկարողանալ աշխատել, հոգնածություն, գերլարվածություն, այսինքն հաջորդ պայնը գալիս է ֆինանսականը։ Այդ մի բանը, որ հաղթարեցիր, հասկացար, հետո որ հասկանում ես, որ քեզ պետքա քո փոխարեն 3-4 հոգի, մեկ էլ նայում ասում ես, չէ, այս ի՞նչ թվեր եմ ես դուրս տալի, բայց դա է ներդրում ա դա, ոչ թե գումար դուրս տալա, ոչ թե այնա, որ ես հենա կարամ, ես կգնամ, ինքս ասեցան կանեմ փողը կավակեմ, հենա ես զակուպը կանեմ, որ էժան լինի, հենա ես կանեմ, այն կանեմ, դրա փոխարեն դու ժամանակը ազատում ես եւ քո ընդհանրապես բիզնեսմենի գլխավոր բանը պետքա լինի հենց այդ ստրատեգիա մշակելը, մնացած բոլոր մնացած բաներ դու պիտի կարողանաս տաս մյուսներին, այդ մի բանը ստրատեգիան, այդտեղ դու պիտի մասնակցություն ունենաս, դա կարա լինի տարվա մեջ ընդամենը մի օր, հա, վերջի իտոգ, երբ որ դու գալիս ես բանի, դա կարա մեծ կորպորացիաները իրանց բուն բանին ստրատեգիայի մասնակցությունը տարվա մեջ մի օր երկու օր նվիրում են, մնացած ժամանակ ազատ։ Հա, հասկացա, այստեղ մի ուրիշ բան էլ կա, որ եթե գնանք նրան, որ ես երկրորդ փուլն եմ եղավ, կարողացանք պատվիրակենք, ազատվենք եւ այլն եւ այլն, այստեղ մի հատ հարց առաջանում, հանուն ինչի, որտեղ չէ, ասենք երկուսն էլ են մակարդակի եք հասել հաստատ այդ փուլում, որ միջինից բարձր եք հաստատ եղել վաստակած գումարով եւ այլն եւ այլն, չգիտեմ, տարվա մեջ մի քանի անգամ արտասահման գնալ, տուն, մեքենա լավ եւ այլն, այսինքն այն բոլոր միջին վիճակագրական բանի հայ կամ ոչ մեր հայ ցանկացած աշխարհի քաղաքացին ցանկալի կետերին բոլորին հասել եք,
Հանուն ինչի, ես ժամանակ դրամադրեմ մի տարի, երկու տարի եւ ազատվում ինչ որ բանից եւ որ իմ ժամանակ ազդեմ։ Հանուն ինչի, օրինակ, կոմոդ հիմա գնում ես համակարգի, ուզում ես ժամանակ ազդես, հանուն ինչի։ Առաջինը ասեմ, հանուն ինչին, հետո ասեմ թե իրականում ավելի խորը մատ մակերեսայինը պատասխանը։ Մակերեսայինը հետեւյալն է։ Հանուն նրա, որ քո ընկերությունը լինի ավելի երկար աշխատի, քան դու կապրես։ Այդ առաջինն է։ Որովհետև եթե քեզանից կախված լինի, ու մաքսիմում այդ տենց ընկերությունները կան նույնիսկ համաշխարհային, որ մարդուց են կախված, հետո քանդվում են, որովհետև սերնդափոխությունը ճիշտ չի տեղում։ 90, եթե չեմ սխալում, 8% ընկերությունները ոչնչանում են երրորդ սերնդ թորով, այսինքն մաքսիմում թորը, ինչ որ ոչնչանում։ Բայց թորը հաճախ իրենց կյանքի ընթացքում էլ կարող լինել, էլի հա։ Հակառակ process-ն է կա, երբ որ ընկերությունները երրորդ սերնդի ժամանակ ծաղկունք են ապրել, խոշորագում։ Ես կարամ Մարսի օրինակը բերեմ, օրինակ, որ միջի հիմա Մարս ընտանիք է։ Իրանց ազգանունն է Մարս։ Մարս ընտանիքի, եթե չեմ խոսում, երրորդ թե չորրորդ սերունդն է հիմա։ Ու հեսա էլի սերնդափոխությունը անելու, որտեղ իրանք արդեն մեծ են։ Այդ մարսիանինները մեծ են, էլի պետքա փոխվի։ Այդ մի մակերեսային հարց է։ Երկրորդը հանունը ինչի իրականում, որովհետև եթե բիզնեսի մեջ ես չեմ բացառում, որ կան այդպես բիզնեսներ, բայց ես իմ մասով եմ խոսում, իմ փորձառությամբ։ Եթե բիզնեսի մեջ չկա արժեք եւ արժեհամակարգ, նո հենքերը, որոնք պետքա պահեն այդ ամեն ինչը, շատ անհասկանալի են ու խարխուլ։ Այս տարի նույնիսկ վերահաստատել ենք այդ Academy Unity-ով, հա, միաբանությամբ, որ ամենակարևոր բանը մարտիկ են եւ արժեքները, որոնք գրվում են կամ սերմանվում են մեր կորպորատիվ հարաբերությունների մեջ։ Սրանք առանցքային կարևորություն ունեն, որովհետև բիզնեսի կառավարման մեջ բոլոր տեսակի բիզնեսների ես շատ կարճ իմ կարիերայի ժամանակ աշխատել եմ նաև միջազգային կազմակերպությունում, շատ խոշոր։ Ու ես հասկացա, որ հենց այդտեղ էլ սկսում է ընկերության ներկայացումը արժեքներից։ Ինչ value-ներ ունի այս ընկերությունը։ Vision եւ այլն value-ներ։ Որովհետև նայում ես, աշխատում է մի քանի միլիոն մարդ այդ ընկերությունում եւ այլն, բայց մեկ արժեքները իրանք դրել են հիմքում։ Ու սա շատ կարևոր է, ու ես սա եւս կարևորում եմ, որ դա ոչ միայն բիզնես մշակույթի, դա ընդհանրապես հանրային կյանքի, հանրային մշակույթի փոփոխություն է։ Ինչն է կարելի, ինչը չի կարելի, ընդհանուր արժեքները ինչ են։ Դրանք տաբուներ են, դրանք կարելիներ չի կարելիների ինչ որ սահմանազատում է այդ արժեք, առաջի արժեքներ, օրինակ, առաջի տաբուներն են եղել արխանտրոպների ժամանակ։ Համար հանուն ինչի, հանուն արժեքների, որովհետև ստե մի քիչ էգոցենտրիկ չպետք պետք է մտածես, ասում է քեզանից հետո էլ այդ ամեն ինչը պետք է որ շարունակվի։ Ու եթե մենք մտածում ենք ռեալ, ոչ թե լոկալ ինչ որ մի քաղաքի, մեկ գյուղի, այլ ավելի մասշտաբային ընկերությունների, չի բացառվում, որ իմ կամ մեր կյանքը չբավարարի, որ մենք չհասնենք այդ աշխարհ գravelու այսպես ասած հա ձևաչափին, բայց դու դրա մի ճանապարհն ես ու նորմալ է որ դու չհասնես, հոթա դու տեղի ունենա 40 տարի հետո, այս դու տեղի ունենա ոչ թե ընդհանրապես համակարգան ես որ քեզնից շարունակի աշխատել, այո, պետք է մի քիչ լայն մտածել առանց էգոյի ինչ որ շահի կամ նույն մեքենա քշելու մակարդակի, ես իրականում բաներ կա որ իմ կյանքը շատ քիչ է փոխվել 10 տարի առաջ ու հիմա, նույն հակուսն եմ հակնում, նույն ժամացույցն եմ կրում, շատ քիչ բան է փոխվել։ Իհարկե շատ բաներ կա, որ քեզ թույլ ես տալի, առանց չէր թույլ տալիս։ Այսինքն գոնե մտքով գիտես, որ կարող ես թույլ տալ նաև, այս հետո հարցը դու թույլ ես տալի թե չէ։ Նպատակը լրիվ ուրիշ է։ Նպատակը սեփական բարեկեցություն ապահովելը չի, դա էլ է սահմանափակ, էլի մի օր դա էլ է սահմանափակ։ Հանուն, եսից դուրս, շատ լավ, հիմա բանաստեղության հաջորդ քո պլանները, ձեր ասենք ընկերության գարաժի ակադեմիայի պլանները որն են, եթե դուրս ես գալիս, մեծացնել 10 ցանց, 20 ցանց, երկրից դուրս եւ զբաղվել են բաներով, որոնց այսօր դու չես կարող ժամանակատար, բայց արդեն պիտի ամես, բայց չես կարողանում, չես կարող ընդարձակվես, չես կարողանում ունենալ ասենք այն միջավայրի մեջ գտնվելու այն հանդիպումներին ժամանակ տրամադրելու օրինակ, հա, նո բիզնես ոլորտի, որոնք օրինակ ես արդեն հոկտեմբերից մանթաշացի ակումբի անդամ եմ, արդյոք ես բավարար քանակի եւ որակի ժամանակ կարողանում եմ տրամադրել, որ շփվեմ գործարար համայնքի հետ, ինչ որ մի բան սովորելու, ինչ որ մի բան տալու, շատ կարեւոր է, շատ կարեւոր է ոչ միայն վերցնելու այդ մասը, այլ տալու։ Ես կարծում եմ դեռ ոչ,
որովհետև ես դեռ այս բան պերիխոդնի, հա, ոնց կլինի, պերիխոդնի անցումային շրջանի մեջ եմ, բայց ինձ հիմա դա պետք է, որովհետև եթե ես ուզում եմ գտնվեմ իմ նշաձողը ստեղը ու իմ տեսիլը ստեղը, որ ես պետք է գտնվեմ, ես դրա համար պետք է ժամանակ ու միտք գեներացնեմ։ Միտք գեներացնելու համար դու պետք է անես բան, որը այսօր չես անում, ու հակառակը։ Էսա։ Ուսում համաձայն չես լինի։ Այս ընկերներ ասում են, ինչի համար ես ասում, մենք ինձ խորհուրդ են տալիս, ասում են, երբ որ երկու հոգի խոսում են, ցանկալի բանավեճ առաջացած, այսպես ավելի հետաքրքիր է, կարծիքս դենց հետաքրքիր, թե սենց, այդ էլ ինչ-որ ներքևը կարծի գրեք, իսկ ինչ այդ հարցնեմ համաձայնես թե չէ, հա։ Ասում են, ունեն զրուցակից եք վեր դերը։ Ավելի չէ համաձայն, ցավոք սրտի համաձայն է։ Ավելի չէ համաձայն։ Հա։ Բայց ասեմ իմ կավ իմ իրականում, որովհետև անձամ բախվել եմ, հանուն ինչի բախվել եմ իրականում դրա հետ, որովհետև հանուն, երբ որ բարեկեցության եւ հանուն քո ընտանիքի եւ քո սերունդների բարեկեցության, երբ որ այդ մտածելակերպով ես գնում, դու մի պահի գալիս ես, եթե պետք է անկյաս լինեմ 15 թվականի դեկտեմբերի 31-ին, այդ նոր տարվա գիշերը մարդուկին որոշեցինք, որ վերջ, այսինքն ինչ վերջ, մեզ էլ բան պետք չի, ինչի պետք չի, որտեղ մենք բավարարվող մարդ ենք, ես բնույթով տենց եմ, այսինքն կազինոներ չեն գնում, հետաքրքիր չի, թանկանոց բաներ չենք սիրում, մեքենաներ ունենք, քաղաքից դուրս ունենք, տարին 4 անգամ ճամփորդում ենք, արդեն սեփական հյուրատուն ունենք, դրսում ունենք արդեն բանից Հայաստանից դուրս ունենք օբեկ, եկամուտը բավարարում է, հավելյալ եկամտի համար հավելյալ գլխացավանք է պետք արդեն, հավելյալ ավելի մեծ մարդկանց հետ շփվել, ավելի մեծ բաների տակ մտնել, հա, ռիսկերի տակ մտնել, բնականաբար հանուն ինչի պետք չի, ու իրար կենաց խփեցինք, ասինք բավարարված ենք, թույնա ընտիրա ու թելանք ճամփորդելու, նորից գնացինք ու 16 թվականի ապրիլյան պատերազմը բացատրեց հանուն ինչի, եթե դու մտածում ես սենց, այդտեղ արդեն խնդիր ունես, դու հասկացանք, որ ինչ դու լավ կարաս քո տան մեջ սաղ գեղեցիկ նստած ես, բայց բայրակթերը գախփի ու քո այդ ամեն ինչը վերանա, քո մտածածը, քո պատկերացրած երջանկությունը, այսինքն դու պետք է ստեղծես մի բան, որը արժեքտա քո երկրին, եթե ինքը այդ արժեքը չտվեց, դու բան չես արել, եթե դու այդ ձգտումը չունես, ու իմիջայլոց օրինակ հաջողությունը ամերիկյան բիզնեսների եւ բանի ամերիկյան հարցումներն էին նայում, ու հետաքրքիր էր, որ Հայաստանում էլ այն այդ հարցումներ արել երիտասարդների մոտ, ովքեր ուզում են բիզնես սկսել, 80% եւ ավելին ամերիկայում պատասխանել էին, որ իրանք ուզում են բիզնես ստեղծել, որպեսզի գրավեն աշխարհը, նոու-հաու, իրանք երկիրը հզորանա դրանով, նոր տեխնոլոգիաներ, այսպես բարձրակարգ մտքեր, Հայաստանում 80% ցավոք ստին, որ փող աշխատեն, այդ արդեն շատ վատ է, եթե դու բիզնես սկսում ես փող աշխատել, դա կարիերան է, պետք չի բիզնես սկսել, որպեսզի փող աշխատել, հա, որովհետև դա ռիսկ է, դա տանջանք է, եւ դա ավելի ռիսկ է, որ կարաս չաշխատես, քան թե կարիերա այդ դեպքում, կարիերան 100% է, ասենք ասենք, դու լավ սովորում ես, լավ սովորել ես, լավ մասնագիտես, ու 100% գործ կունենաս, դա ապացուցված է, բիզնեսը դու կարող ես շատ լավ ամեն ինչ սովորես, սովորես ու անես, բայց բիզնեսը սկսես ու մի անգամից տակ տաս ամբողջապես ընկնես պարտքերի տակ, դրա համար բիզնեսի դեպքում ես անձամբ դրա հետ առնչվել եմ, երբ դու պետք է հասկանաս քո նպատակը, եւ եթե ես համարում եմ, որ մինչեւ 15 թվականի իմ նպատակը այլ դրած լինեի, մեր քայլելը ավելի արագ կլներ, որովհետեւ մենք ռադիկալ 16 թվականից ենք սկսել արագաճը, մինչեւ 16 թվականը 2002 եւ 16 թվական 14 տարի, բայց մեր աճը շատ դանդաղ ա եղել, մեր իրական աճը եղել այդ ժամանակ, երբ որ մտածելակերպ փոխվեց, որ իմ մասշտաբային փոխվեց, որ ես պետք է աշխարհ գրավեմ, իմ նպատակը դա է, ոչ թե, չգիտեմ, ես մի հատ ավելավ մեքենա քշեմ կամ անից, դա հետաքրքիր չի ընդհանրապես։ Հասկացա, այդ բանը ցավոք է, մի մեծ զանգվածի մարդկանց մոտ այդ ամբիցիան չի, հենց այդ փուլում իրենք մնում են, էլի այդ փուլը չեն ասում այդ երկրորդ փուլը, ձեր դեպքում երկուս մոդել անցել է, ցավոք սերտի մեծ մարդ, շատ-շատ մասշտաբի, ու այդ ես լավ տեսնում եմ բանով, նույնի ասենք, չգիտեմ, Սպյուրքում դե Մոնտաշյանց մասնաճյուղներ ունեն այդ շրջանակներում, որ պատտվում եմ, մեր հիմնական նաև հայկական բիզնեսի խնդիրը եւ Հայաստանում եւ Սպյուրքում դա միջակցությունն է, միջակց բավարարում են միջակցությամբ, ասենք հիմա կարող է Լոս Անջելեսի միջակ բիզնեսը ըստեղի համար մեծ լինի, բայց մեկը ինքը Լոս Անջելեսի համար է միջակցություն, ասենք մի քանի հատ ավտովերանորոգման կետ են բացում,
Շեթեղ ապրում են վերջ պահարվեցին։ Մի հատ հանդիսությունների սրահային բացում շեթեղ շատ լավ ապրում են վերջ պահարվեցին։ Ինք ընդհանուր հա կարող գալ Հայաստան թույլ տան իրենց 5 միլիոն դոլարով ինչ-որ հյուրանոց առնել եւ այն, բայց իրենք Լոս Անջելեսի միջակցություն, իրենք չեն երևում այնտեղ ընդհանրապես։ Այսինքն այդ բանը, այդ միջակցությունը շատ շատ ծանր է, այդ այս վերջերս ում է դենք խոսում, եկանկյան եզրակացությամբ, որ գուցե դա նրանից է, որ հայրս գոյատևման ռեժիմի վրա ենք։ Այսինքն ցեղասպանություն, ցեղասպանությունը դա սովետական միություն, որը փլուզվեց էլեգոյատևման ռեժիմ, ու այս երկու Արամ Փախչյանին հետ էինք խոսում։ Այս 2000 թվականից հետո սերունդն է, որ նոր այդ գոյատևման ռեժիմից դուրս է եկել։ Այսինքն իրենք 90-ականը չեն տեսե, սովետական միությունը այն երկրորդ համաշխարհային չեն տեսե եւ այլն, այլն, ու հետեւաբար իրենք արդեն ուրիշ են։ Իրենք ուզում են աշխարհ այդ ստարտափերը հենց այդ սերունդը հիմնականում, չէ՞, աշխարհ գրավել եւ այլն։ Այսինքն ինչ կարծիք եք, էլի, այդտեղ ոնց դուրս գալ այդ գոյատևման բանից, էլի սինդրոմից, էլի, ինչ կարծիք ես հա։ Ես ստեղ էլ կասեմ, որ ստի ինստիտուցիոնալ հարց կա։ Դա քաղաքականության մեջ կա, կարելի է գտնել, կարդալ, ու ես առանց դա իմանալու, այն որ ասում են մաշկով է զգում, ես առաջորդվանից հարցազրույցներին էի միշտ այդ օրինակը վերում։ Մեր մոտ մի հատ հարց կա, հիմա կարող եմ ասել մարդիկ, ովքեր բաղում այսօր մեր մոտ կգան աշխատանքի, թող արդեն պատրաստված լինեն։ Մի հատ հարց կա, նույն մի շարքա, բայց ամենակարևորը, երբ որ այդ հարցը տալիս ենք, սխալ պատասխանը հնչում, հետո ուղղորդում ենք, փորձում ենք փրկենք սիտուացիան, մեկը չի օգնում, մենք չենք վերցնում այդ մարդը։ Ասում ենք, ինչի՞ ես ուզում աշխատես։ Ասում ուզում շատ փող աշխատել։ Փորձում ենք էլի տնդղել, մի քիչ վերել դե համոզել աչքով ունքով, չէ, փող եմ ուզում աշխատել։ Մենք չենք ընդունում, որովհետև ինստիտուցիոնը ի՞նչն է։ Նպատակը եւ արդյունքը տեղերով խառնում են։ Դա ոչ թե մեր ազգի բնորոշում է, չեմ կարծում, որ միայն մեր ազգի, զարգացող երկրների, գրեթե բոլոր զարգացող երկրների ազգերի, զարգացած չէ, Ամերիկան զարգացած երկիր է, գաղափարախոսության վրա հիմնված է։ Ինչ գաղափարախոսություն, այլ հարցը, կա այդ գաղափարախոսություն։ Մենք զարգացող ենք համարվում, դեռ պետք է ինչ-որ մի բան զարգացնենք, ուրեմն, հա։ Նպատակը ո՞րն է։ Նպատակը հենված է հենց այդ գաղափարախոսության վրա, այսինքն դու տեսնում ես, ընդեղ ես ուզում գնամ, այսինքն ինչի վրա ես հենվել, գաղափարիդ, քո գաղափարը ո՞րն է, որ ընդեղ գնաս, նպատակդ հասնելու գաղափարը ո՞րն է։ Ու շատ սպորտում է շատ լավ, սա ակնհայտ է, շատ կարճ ասեմ, բայց լավ օրինակ բերեմ, հա, ու այդ օրինակը միշտ բերում եմ։ Եթե մի օր Արոնյանի մտքով անցներ, 7 տարեկան Արոնյանի, որ ինքը պետքա շախմատիս դառնա, որտեվ փողա պետքա, ուզում է հարուստ լինի, ինքը երբեք չէր դառնա աշխարհի լավագույն տասնյակի մեջ մտնող գրոսմայստերը։ Ինքը գնացել է նպատակի, որ պետքա լինի լավագույնը ու տասնյակի մեջ մտնի ու հասել է դրան։ Այ արդյունքը, ուղղակի եթե դու նույնիսկ հոգեպես հիվանդ մարդ լինես, ծանր հիվանդությամբ, գենետիկորեն, մեկ այդ մեշոկով գումարը բելույին դնեն։ Այլ բանը թե ոնց ես ծախսելու, բայց այդ արդյունքը, այսինքն գումարը լինելու էր ապրիորի։ Հենց այս հարցն է, իսկ եթե մարդիկ բիզնեսը դնում են փողի համար, արդյունքի վրա, ո՞րն է նպատակը այդ արդյունքի, ասեմ, Բակուրը շատ ճիշտ է ասում։ Ո՞րն է նպատակը, այսինքն նպատակը այնքան վեհ պետք է լինի, դու կարող կյանքում չհասնես այդ նպատակի։ Ես համոզված եմ, Արոնյանը դեռ չի ասել, քանի Մագնուսը կա, որտեվ չի հասել, Մագնուսը խնդիր է հիմա Ֆիշերի տետրով, քանի իրան դա չի հասա, ինքը չի ասել իրան, ու լավա որ չի հասել, որտեվ ինքը միշտ ստիմուլ ունի լինել համար մեկը, իր այդ է, համար գնաց հիմա, որտեվ ընդեղից եւ ավելի հեշտ կդառնա։ Հիմա մեր նպատակը էլի պետքա վեհ լինի, այ գաղափարը խոսությունը չեն ասում, դա վեհ բան է, դա այնպես հողերեն չի, էլի նյութական չի, չես կարա կտես, բայց որ դու դրան հասար, երկիրն է, եթե դրան հասավ գաղափարը, իրա այսօր մենք եթե հիմնված լինեինք վերջի 30 տարի առանց քաղաքականացնելու մեր հրճակագրի վրա, մենք այլ երկիր կունենայինք, ավելի հարուստ իհարկե, արդյունքը որտեվ մեծ կներ։ Սա է, սա շատ ակադեմիական բան է, որը պետքա ուղղակի տարանջատ։ Այսինքն հանուն գաղափարսեն, ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունը իսկ այն չունի գաղափարախոսություն, ու այդ լավագույն էս վերջերս ով էր ասած, որ փակ հարցումներ էին արել, թե հասկանան մարդիկ ինչ նպատակ ունեն, օրինակ Ադրբեջանում մի քանի տարի առաջ Ադրբեջանում հիմնական նպատակն եղել էր բանը, ռևանշիզմը, ասենք Վրաստանում նպատակ եղել էր եվրոպական երկիր դառնալ, եվրոպական միություն մտնել, Հայաստանում նպատակ չի եղել։
Հայաստանում ասենք եղել է 100 հարցումից 90 պատասխան։ Այստեղ մենք այդ այն արդյունքն է, որ չունենք բրգաձև գաղապարախություն, այսինքն չկա մի իդեա գաղապար, հանուն որի մենք իմանանք, հա մենք մեր ապագանդա է, որտեղ երբ որ դու ունես գաղապար, մտածում ես հա դե լավ, այս պայն անվտանգ չի երկիրը, բայց ես գաղապար եմ ապրում, աշխատում եմ, վաղ դարձեմ անվտանգ, բայց եթե գաղապար չունես, ասում ես այս պայն անվտանգ չի, գնացի։ Վերջ։ Թողեցի գնալ այնտեղ Ամերիկայում անվտանգ է, այսինքն այդ հիմնական մեր ճակատագրական ու ամենամեծ խնդիրն է, այս մասով ինչ կարծիք ես։ Իրականում Եվրոպային միանալը եւ նույն Ադրբեջանի ռևանշիստական մտահղացումը դրանք գաղափարախոսություն չեն, դրանք կարճաժամկետ բաներ են եւ ես լրիվ գաղափարներ են, ոչ թե հա կարճաժամկետ գաղափարներ են, որոնք չեն կարա գաղափարախոսություն, դրանք որոնք վերելու են այդ ազգի մեկը մեռնելուն, այլ խնդիր է նույն վրացական բանի մոտ մոդելով եմ ասում, որ հա օքեյ, հիմա իրանք դարան ու բան չկա էլ արդեն, հա, որովհետև նպատակ չկա, այդ նպատակներ հասան դրան, հենց մի նպատակը հենց ես դնում, որին դու հասար, հետևից լճացում ա գնում, որը նոր Հայաստանում հիմա տեղի ունենում։ Ադրբեջանական մոդելի դեպքում նույն խնդիրն է, ռևանշը վերցրեցին, հիմա իրանք մոդել է լճացում դնալու, եթե չլինի, Զանգեզուրին են ասել, եթե չլինի Թուրքիայի, այ թուրքերը ունեն գաղափարախոսություն, թուրքերը այդ մասով եթե մենք ասում, այո, դա գաղափարախոսություն է, դա ապրելաձև է, դա մտածելակերպ է, հայերը ունեն գաղափարախոսություն, ամերիկացիները ունեն, ճապոնացիները ունեն, այսինքն մարդիկ, որոնք այդ գաղափարախոսության հիման վրա իրենք պետություն են, կա մյուս պետությունները, որոնք առանց գաղափարախոսության դա կրոնական արձով են լուծում, իսլամական պետություններն են, իրանք այդ խնդիրները լուծում են, որովհետև խնդիրներից համար առաջինը, եթե բիզնեսի մեջ դու ոնց ա, պետք է բիզնեսի արդյունքը որն ա, ազգի արդյունքն էլ վերջիվերջո ամենագլխավորը, ինչ մենք որոշենք, ինչ անենք, եթե ծնունդ չեղավ, ազգը չեղավ, դու մեռավ ազգը, ինչ ուզում ես ստեղծի, ում համար ես ստեղծում, այսինքն եթե հա ընտանիքում երեխաներ չծնվեցին, եթե այս ամենակարևորն ա գաղափարախոսության հիմքի մեջ, նույն ամերիկյան, նույն իսրայելական, այդ այն աճող բաներն են, հա, իսրայելը նույն աճող ազգերի մեջ է, նույն իր գաղափարախոսության շնորհիվ։ Դրա համար գաղափարախոսության մտքի հետ լրիվ համաձայն եմ, բայց ինքը պետք է ճիշտ դրված լինի, որ Վրաստանի գաղափարախոսությունը շատ թույլ է, կարճաժամկետ։ Երկարաժամկետ չի։ Բիզնեսմենը պետության հզորացման ամենաշահագրգիր կողմն է բիզնեսը, ամենաշահագրգիր, որ եթե մենք օրինակ ուղիղ շահույթ ունի եւ ուղիղ կապված է, օրինակ եթե մենք ուսումնասիրում ենք, շատ խորանում ենք, հետաքրքիր էր այդ պատմական ընկերս այդ պատմական բաների մեջ խորացրեց, մենք ինչի ունեցանք առաջի անկախ հանրապետությունը 18 թվականին, հիմք ովքեր էին, պարզվում է դրա հիմքը ստեղծվելու, որտեղ ինչի հանկարծ պատահական այդքան տարի չունեինք անկախություն ստեղծվեց, պարզվում է հիմքը հայ բիզնեսմեններն էին, որոնք ապրում էին Հնդկաստանում, որ շատ ուժեղ էին, եւ երբ որ Հնդկաստանում ապստամբություններ եղան, սկսեցին, հա, սկսեցին կոտորել բաներին, ինչ որ բիզնեսմեններին, դե օլիգարխներին հանել, դրանք անգլիացիներն էին, որոնք իրանց ունեցվածքը վերցրին, գնացին նստեցին Անգլիայում, եւ հայերն էին, որոնք տեսան ուր գնան։ Հա, ոչ իբեղ չունեն։ Իսրայելորի բան ֆինանսավորեցին բիզնեսմենները, ասին գնա Եվրոպա բարեխոսի, մի հատ պետություն ստեղծենք։ Ցավոք սրտի վատտեղ եւ վատ ժամանակաշրջանում ստեղծեց, բայց ամեն դեպքում ունեցանք։ Ինչի շնորհիվ, նորից բիզնեսի շնորհիվ։ Այսինքն բիզնեսը ամենաշահագրգիր կողմն է, որովհետեւ երբ որ երկիրդ վարի ա գնում, երկիրը քեզ ամեն ինչով օգնում ա։ Թող բան չհնչի, արվեստա ես շատ սիրում եմ, բայց արվեստագետը կարա ստեղծագործի աշխարհի ցանկացած երկրում, որովհետեւ ինքը սենց բիզնեսմենը, եթե իր բանը չեղավ, մենք ես օրինակը բերում եմ նույն իտալացիները, որ մտնում եմ իրանց մոտ, նայում եմ իրանց բիզնեսը ու մեր բիզնեսների ջիղն ու մտածելակերպը մի քանի անգամ ավելա, բայց մեր մոտ այտենց չի ստացվում, ինչի համար, որովհետև իրանք պրոստ է, իտալացիները made in Italy, իրանք արդեն այդ իրանց պետությունը արդեն բրենդավորել են, իրանք պետություն ունեն եւ դրանով առաջ են գնում, այդ բիզնեսմենին օգնում է պետությունը, նույն ամերիկացիներին։ Հակառակը, հա, Մեդին USA-ի բան։ Այստեղ մի հատ հավելում ուղարկի, շատ կարճ, որտեվ շատ բովանդակ Բաքուրը նկարագրեց այդ ամենը։ Նույն Իտալիայի օրինակը աշխարհում այս 7.5-8 միլիարդ մարդը ավելի շատ գիտեն Italian cuisine, Italian shows, accessories, բան այդ սա accessories-ները, այդ պրեմիում բրենդերը, քան օրինակ Medici տաճարը կամ չգիտեմ Սուրբ Պետրոսի տաճարը, չնայած որ իրանց մշակույթի հենքը հենց այս հենց ու կաթոլիցիզմի պիցցան ու կապուչինոն ավելի տարածված է, բայց դա ինչի՞ է տարածված, բիզնեսն է մշակույթ, դա բիզնեսն է, բիզնեսն է այդ մշակույթը թելադրել, ոնց որ բավարիան եւ չեխիան համարում են գարեջրի մշակույթի սփռուղ, խոհար այսօրվա խոհանոցի հիմքը
Ֆրանսիա եւ Իտալիան է։ Բայց բիզնես սպեցիալ իրար հետ աշխատելով, ասենք նույն ալ Կալիֆոռնիայի գինու արտադրողները, երբ որ ամբողջ աշխարհում չկան, իրենք միավորվեցին ու պետության հետ սկսեցին աշխարհը գրավել որպես կալիֆոռնիական գինի։ Ուելի մշակույթով են գրավում։ Այսինքն մեկը դու փողով չես գրավում, մշակույթը սերմանելով ամբողջը չկա աշխարհում գետ, բացի վի փակ երկրներից Բուտանի նման, որտեղ իտալական խոհանոց չլինի։ Բայց այդ արժեքը դա դեսպաններ են իրանք, քանի միլիոն դեսպան։ Իրականում մշակույթը ավելի կարևոր է, որովհետև նույն եթե համատենք հիմա աշխարհում կան 2000 երկրներ, չէ՞, Ամերիկայի Միացյալ Նահանգներ ու Չինաստանը, բայց Չինաստանը մի հարցում մեծ պարտվում է, դա այն է, որ ինքը մշակույթային ազդեցություն ունի։ Ամերիկայան Հոլիվուդի հաշվին, պոպ մշակույթի հաշվին, չնայած որ Չինաստանը ունի 5000 տարվա մշակույթ, բայց չի կարողանում էքստրապոլյատ մեր վրա չի տարածում, էլի։ Հա, այդ առումով պարտվում, հետեւաբար պետք է նաև բիզնեսը մշակույթային հիմքի վրա գլոբալ պետք է բիզնեսը բերել մշակույթ։ Դու դա ամեն ինչի մեջ մշակույթ է պետք, ուտելու մշակույթ, խմելու մշակույթ, ավանդույթը բիզնես սարքելու մշակույթ։ Այս շատ կարևոր է։ Դեպի ամփոփում գնանք ու ամփոփում տանենք այն առումով, թե ինչ խորուրդ կտանք ռեստորան ունեցողներին կամ ճաշարան ունեցողներին կամ ընդհանրապես հանրային սննդում աշխատողներին, ոնց աշխատել ճգնաժամի պայմաններում, քանի որ ըստ էության մենք երկու ծանր ճգնաժամ ապրեցինք, որը որ եթե ամենաառաջինը ու ամենախիստ խփեց այս ոլորտներին, առաջինը COVID, երկրորդը պատերազմ, երկուսն էլ առաջինը հենց ամենացավոտը երևի հանրային սննդի խփեց, որովհետև COVID-ի ժամանակ օրենքով փակվեցին, պատերազմի ժամանակ մարդ արդեն էլ ռեստորան գնալու կամ բանի հարցած որ սիրտ ուներ, ոչ բան, տանեն հիմնականում սնվում էլի, այսինքն այդ երկու ճգնաժամի անցնելու դուք կստեղության անցել եք երկու փուլն էլ, այդ անցնելու հիման վրա ինչ խորհուրդ կտանք մեր YouTube-ա դիտողներին։ Եթե որ դուք ստրուկտուրային եք արդեն, դուք ճիշտ կազմակերպված եք, դուք ցանկացած ճգնաժամ կարող եք հաղթարել։ Եթե դուք անձնավորված բիզնես եք ու դեռ այդ ստրուկտուրաները չունեք, նույնիսկ բանի պահը ասեմ, նույն COVID-ը երբ որ սկսեց, COVID-ի երրորդ ամիսները, ես մի դեպք պատմեմ ամփոփելու իմաստով, այսինքն երբ COVID-ը սկսեց երրորդ ամիսներ, արդեն եկա ոնց որ մի ամիս պետությունը օգնեց աշխատավարձի մասով փոխհատուցում կատարեց, երկրորդ ամիսը մենք տվեցինք, եկավ երրորդ ամիսը եւ մեր HR բաժինը ներկայացրեց եւ եկա որ մենք պետքա կրճատումներ անենք, մենք ունենք այդ ժամանակ 1000 աշխատակից, 1000-ը ինչի՞ է դա ֆիքսվել, որտեվ 1000-ը COVID-ից 3-4 օր առաջ հա դրոնով բան արեցիք, տոն արեցինք, հա, ու արեցինք ու հետևից դա սկսեց։ Բաթը համընկել է։ Հա։ Ու երբ եկավ ասեց, որ պետքա կրճատումներ անենք, որտեվ անհնար է, չի դիմանում ֆիրման, մենք ընդհանրապես իմ պրինցիպն ա եղել, այսինքն պրինցիպալ ա եղել, ես երբեք վարկ չեմ վերցրել, այլ գնացել եմ մեր խնայողությունների եւ այդ միջոցով մարդկանց աշխատեն, ամենասկզբից 1/3-ը ինչ կանի, ուզում ես 1000 դրամ լինի, 1/3-ը գնում ա զարգացման ֆոնդին։ Ես մի բան ասեցի, նայեք, ասեցի, դուք հիշում եք ընդամենը 2 ամիս առաջ, երբ դուք հունվար ամսին եկել ասում եք մեզ կադրա պետք, ասում հա, ու ասում է ինչ, ու ասում չկա, ասում եմ հիմա կա, դու ասում եմ հիմա շատ կա, սաղ իրանց աշխատողներին ազատել եմ, ասում եմ ընդունեք, սաղով միշտ չի գնալու այս COVID-ը, ինչ որ մի պա բացվելու է, իսկ այդ ժամանակով լավ կադր ունեցավ, դա հնարավորությունների ժամանակ, ու այդ առաջի անգամ ա եղել, որ մենք վերցրել ենք վարկ, պետության կողմից սուբսիդավորող վարկ, որով աշխատավարձ էինք տալիս, այսինքն մենք վերցրեցինք 3 ամսվա վարձ, եւ երբ COVID-ը վերջացավ, այսինքն մենք դա խոսում ենք մայիս ամսին, խոսակցությունը գնացել էր սեպտեմբերին, մենք ունենք 1375, ու արդեն երբ տնտեսությունը սկսեց աճել 40% աճել, հա, ու երբ սկսեց տնտեսությունը արդեն որոշակի բացվել, սկսեցին դրվել տենդերներ եւ բան, մյուս կազմակերպությունները, որոնք չունեին այդ հնարավորությունները, մենք լիքը հնարավորություններ ունեինք, որ արդ տարսեն ոնց էղա, որ արդենչը ավելի շատ մեծ վերցրեց, որտեղ ունեինք այդ հնարավորությունները ու հանգիստ մտնում էինք ցանկացած պատվերի եւ ցանկացած տենդերի տակ։ Ասում եմ ճգնաժամը շատ լավ պահ է բաց թողնելու համար, էլ է։ Հա։ Ինչ կարծիք ես։ Միանշանակ այդ գործողությունները, որոնք տեղի են ունենում ճգնաժամային կրիզիսային սիտուացիաներում, միանշանակ մի բան։ Օրինակ ես կավելացնեմ Հակուրի խոսքի նաև են, հենց ձեր բիզնեսի նաև տեղյակ լինելով, որ եթե այդ քայլը COVID-ի ժամանակ չկատարվեր, այդ ճիշտ որոշումը, որ հետո պարզեց, որ ճիշտ է, դրանից մի քանի ամիս անց այդ ներուժը չէր լինի, այլ արհավիրքի, այո, այդ ուժով ներգրավելու, գիտեք ինչի մասին է խոսքը, սեպտեմբերի, այո, ու փաստորեն դա լավագույն որոշումն է եղել, որ կա, չնայած որ
այդ out of mind կամ շատ abstract կամ նույնիսկ ցնորված բանը ո՞նց է փող չունենք դու մարդ ես բերում բայց հենց այդտեղ գալիս եմ այդ մտքին որ երբ որ լինում են ճգնաժամներ պետք է մտածել չեմ ասում լրիվ հակառակ բայց abstract քան բոլորը որտեվ դրանք ոչ ստանդարտ իրավիճակն են իրանց ոչ ստանդարտ լուծումներով եւ որոշումներ կայացնելու եթե դու տենց չանես անես հենվելով մեծ մասամբ մի զգացումի վրա, որը կոչվում է վախ, իսկ վախ բոլորում է, ընկնում ես վատ մեծամասնության մեջ, այսինքն այն 80%-ի, որ վախը ուտելու է իրանց, եւ իրանք որևիցե մի քայլ չեն անելու կամ անելու են ստանդարտ սխալ քայլեր։ Սովորական ժամանակ ստանդարտ քայլեր, օրինակ ճիշտ հետնի օդնի փոփ ճանապարհով անցնելը կանաչ լույսի տակ, ամրագոտին քսել, ստանդարտ, որ բոլորը անում են, դա ընդունելի ու ճիշտ է, ոչ ստանդարտ իրավիճակներում կարող ամրագոտին քեզ խանգարի։ Դրա համար այդ որոշումները շատ կարևոր են, այդ որոշում կայացնողի կողմից, որ լինեն abstract կրակում են կանաչ լույսի տակ 100 մ-ի տակ կանաչը։ Հա, դա կրակելուց դու սպասես բանին, լուսամփոփ բանին, լուսաֆորին։ Մեր դեպքում ո՞նց եղավ։ Ես այդ ուրացում ես խորտ տալ, չգիտեմ դա ինչքանով է ապաշնոր գործ, բայց ամենակարևորը էտա չվախենալ ընդհանրապես։ Շատ բարդ բան է աուտոտրեյնինգով կամ ես չգիտեմ ո՞նց մարդ պետք է գա դրան, որ վախը սարքի չնչին բան։ Դու քո աչքերը պետք է իրան այնքան փոքրացնես, որ ինքը քեզ առ ոչինչ թվա։ Երկրորդ բանը փորձել ստեղծագործ մտածել, այն աչք կողմնա ձախնա, որ այդ աչքը պետք է սկսի մտածել։ Այդ ժամանակ դու հաղթում ես, որովհետև դիմացը դու կրիզիսը պետք է նայես որպես հակառակորդ, որը քո համար կամ անկանխատեսելի է, կամ կանխատեսելի է։ Եթե ինքը անկանխատեսելի է, դու մի հատ գործողություն ես, դու էլ դառնաս անկանխատես։ Այդ դեպքում դու հավասարվում ես։ Մենք էլ տենց մի գործողություն ունեցինք, իհարկե ոչ այդ մեծ մասշտաբների, բայց մենք 3-րդը 4-րդ օրներ միացած շոկ ապրեցինք։ 3-րդը 4-րդը մեր դեպքում շոկը կրկնակ էր, որովհետև մենք կូវիդի ժամանակ գտնվում էինք հրդեհված շենքում, որովհետև միջև այդ մի հատ արհավիր կնա ֆորս մաժոր եղել էր։ Ասում ենք, լավ, էլ ինչ կարա, էլ թող բան ալմորակայինները գան, էլ ինչ պետք է, փաստորեն եղավ սեպտեմբերին հետ էլ եղավ։ Այստեղ ով որ տեղ չի հիշեցնեմ, որ Արմենը երկրորդ մասնաճյուղն էին բացում Գարագիջ Ջիրի ակադեմիայի ու մասնաճյուղը գրեթե արդեն ավարտել են բացման օրը նշանակի ու այրվեց է շենքը Աբովյան 10 հասցե։ Լրիվ այրվեց։ Ու մենք ասացինք ժողովուրդ, հլի մի րոպե։ Քանի հոգի ենք։ Չէ, այն ժամանակ մոտ 78 հոգի ենք։ Այսինքն մենք էլ մեզ 30 հոգի ավելացել ենք բանից հետո, հա, կូវիդից հետո։ Հլի մի հատ ինչ կարող ենք անել։ Շատ երկու կարևոր բան ենք, մի հատ տրիվիալ բան, որ մենք նստեցինք առաքման վրա ու ես ինքս առաք, էլի ընկել էի այդ բան ջրերը հին, առաքում էի անում, բան էի անում, որտեվ ով մեքենա ուներ։ Երկրորդը Մոսկովյանի մեր Alma Mater ակադեմիան են, Մայր ակադեմիան, կարիք ուներ վերանորոգման։ Ու մենք չենք կարողանում, չէր կարելի, հիմա ասեմ, արդեն ժամանակ անցել է, չէր կարելի շինարներին ներգրավել, ոչ մեկ չէր գալիս։ Ասենք տղեկ ով ձերքի շնորհք ունի։ Այսօրվա ռենովացիա եղած ակադեմիա մեր թիմի շնորհիվ է։ Ու այդ մարդիկ գնացին, ռենովացիա արեցին, մենք այդ ժամանակ պետքա փակվեինք, ռեմոնտ անենք, այնը փակեինք։ Ռեմոնտ արեցինք, լավ ռենովացիա եղանք, մարդիկ շատ կար այդ արժեքային մասով։ Իրանք իրանց ձերքով ոնց որ էստեղ չես Բաքուին էի ցույց տալիս տեղի բանը, նյութերի հետ ոնց են մերոնք աշխատել, նույնն էլ ընդեղ։ Ու իրանք երբ որ իրանք արածը ստեղծում են, առաջին ուրիշ ձև են դրան վերաբերվում, իրանց ամագնա դա, այսպես ասած։ Ու մենք ժամանակ շահեցինք, ֆինանս ժամանակ ամեն շահեցինք, հենց բացվեցինք, որևիցե մի մարդ գործից չէր ազատվի, ավելին շատ ավելի թարմ ու լավ ռեստորանում հունիսին էր, մայիսին էր, երբ որ թողեցին աշխատենք, այսինքն մենք էլ դրան եկանք, այսինքն ստեղ ավելի շատ հենց հնարամիտ է պետք լինել, մի բառով հնարամիտ ու մի քիչ էլ վախը վանել, միկու տանել։ Շատ լավ, ընդդիր, ընդհանրապես կարծիք գրեք, ինչ կարծիք եք այս ֆորմատի մասին, առաջին մեր հաղորդումն է, պլանավորում ենք շաբաթ 1 անենք, Մանթաշյանցի անդամներից որևէ երկու անդամի հետ ու խոսենք բանով, իրենց ոլորտի մասին, ավելի երկար խոսենք, ավելի կարճ խոսենք, ինչ թեմաներով խոսենք, ներքևը գրեք մեկ տանբանությունները, գրանցվեք մեր ալիքին, սեղմեք զանգակին, որ հիմնանալ հետագա վիդեոների մասին, ես կուզենամ սենց ավանդույթ սարքենք, վերջում հարցնեմ, ինչ է Մանթաշյանց ձեր համար, կամ ինչ է տվել, այդ միջ սպառողական հարց է, բայց այն դեպքում ցենց երևասեմ ինչ է ձեր համար, դե Բաքուի դեպքում Բաքուի հիմնադիր անդամ է, մեզ մեկ այդ հարցը տամ, էլ ինչ է Մանթաշյանցը քո համար։ Իրականում երբ հիշում եմ այն առաջին օրը, երբ իրար հետ նստած էինք ու այդ մտքերը մտածում էինք դրա մասին, ամեն մեկս էլ երբ խոսում էինք, որ ցենց կարա լինի, ցենց կարա լինի, լավ հիշում եմ,
որ մեր յետին մտքում ցենս մի փոքր այդ վախը կար, էլի, որ ասում ենք, ոգևորված ենք, բայց արդյոք կստացվի, որովհետև ֆորմատը, որը մտածել էինք այդ ժամանակ, լրիվ նորություններ հայաստանյան իրականության մեջ, եւ սրանով մի շատ կարեւոր բան ենք մենք ապացուցում, շատ-շատ կարեւոր բան, որ տարբեր ոլորտի, նույն ոլորտի կապ չունի, հայ բիզնեսմենները կարող են համախմբել։ Այս կարծրատիպը, որ հայերը չեն կարող համախմբել, իմ համար հանձինս ինձ այդ աղմա տվել, որ ես հիմա միտեղ որ նստում եմ, ինչ-որ մեկ ասմա, դե հայերն իրար հետ իրարը չեն աշխատելու, ես կոնկրետ օրինակ եմ ցույց տալի, եւ հուսով եմ մենք նաեւ մեր ապագայի մասին էլ երկու բառով ասեմ Մանթաշյանցի, որովհետև իմ պատկերացմամբ մեր հետագա այն մեծ պրոյեկտները, որ կանենք հենց Մանթաշյանցի բիզնեսմեններով, կգա ապացելու, որ մենք կարող ենք, ու դա կապ չունի, որ մենք հայ ենք, ուրեմն իրարը չենք կարողանալ, հակառակը, պարզապես սիստեմն ու այդ կապող մեխանիզմը չի եղել, որը ընդհանրապես 2 տարի առաջ ինք դրեցինք, շատ լավ ստացվեց։ Ես հիշում եմ, որ մտածում էի 100 հոգի անդամ դառնանք, բայց 100 հոգի ոնց կարանք դառնանք, էլ այս պայն 160 ենք մոտարպես, ամբողջ աշխարհում մոտ 250 են, հա, բայց 100 հոգին զարմանալի։ Իս ինչ է քո համար, ու նայվ ինչա տվել էլ այդ մասնալ երեխոսը, հա, համատարած կարճ մի տարի դեռ չի։ Ավելի բան են թարմ են այդ առումով, հա, ես փորձեմ ավելի բան նայել դրան, ասենք մոտ նորա տպավորություն է, նորա ստեղծվել, թե ինձ ինչ ա տվել, ես ինչ եմ տվել, ընդհանրապես ինչի մասին ա խոսքը։ Մի քանի օր առաջ մի հաղորդման շրջանակում ես հարցին պատասխանեցի, ու ես չի պատրաստվել, ես ուղղակի զգալով, թե իրականում ինչա տեղ ունեցել վերջի կես տարում, ես պատասխանեցի, որ 3 հիմնական մեխերի վրա է հիմնված։ Առաջինը դա նաև, որ գոնե մտածելու մակարդակի մենք սահմանափակ ենք, այլ չասեմ իրագործելու մակարդակի ինչքան ենք սահմանափակ։ Որպես որ դու գտնվում ես մի միջավայրում, որոնք որոշակի առումով ինչ-որ նյութական, արժեհամակարգային, գաղափարական առումով, կրթական առումով, նույնական մի դաշտում ես գտնվում, հա, այդ մարդկանցով քո մոտ առաջինը բացվում է այդ երրորդ աչքը, որ դու ավելի մեծ հնարություններ իրականում ունես, այդ մենքի գաղափարը, հա, ոչ թե եսի գաղափարը, ու այդ հնարությունները սկսում են գեներացնել, որ դա իրականում հենց հիմա կարա իրականանա, այլ ոչ թե ուղղակի մտածելու մակարդակի մնա։ Այսինքն առաջինը, եթե կարճ ասեմ, դա սեփական ներուժից զատ այլ ներուժ տեսնելու եւ միասնական ուժով իրագործելու գաղափարն է, որը տրվել է, այսինքն ես միջև այդ չէի կարծում, որ նույն կողմ նայող այդքան մարդ կարա լինի ու իրար հետ ինչ-որ մի բան անող, սա շատ կարևոր է, երկրի համար դա առանցքային է իրականում, Մանթաշվի ու երկրի, այսինքն պետության, դա առանցքային գիծն է, թելնա։ Երկրորդը ինչ ա տվել, տվելա, որ տալու եւ վերցնելու հարթակ կա, որտեղ դու հասկանում ես լիքը բան ես տալու, հետը չես տանելու, թե գիտելիքի առումով, թե էմոցիայի առումով, թե այդ մեր այսպես կոչված networking-ի առումով, բայց այդ բառը շատ ավելի լայն է, քան շփումը, այսինքն շատ շատ կարևոր է, ու ստեղծում է մի հատ ինչ-որ գլոբալ էմոցիոնալ ինտելեկտ, որոնք բոլորը նույն կողմ են, իր հետ ինչ-որ բան կանան, այսինքն էս networking-ն է, ու երրորդը շատ կարևոր գաղափարը դա նաեա, որ բիզնեսների ու մարդկանց, ովքեր այդ բիզնեսները վարում են, իրանց շնորհիվ կա հարթակ այդ նույն պետությունը, որը մենք նոր ասեցինք, պետություն համայնք, բիզնես համայնք, հա, կորպորատիվ մաս այդ համագործակցության, որտեվ դու մենակ զինվոր ես, այ բանակա, երբ որ դուք շատ եք, ուստեղ ոչ մի շահերի հետապնդումն է, որտեվ շահը նույնական է, ինչ քոնը, ինչ պետությանը, այլ այդ շահերը ու այդ հետարկությունները ու այդ նպատակները ճիշտ տեղ հասցնելու, հենց ստեղը ծնվում են արդեն գաղափարախոսությունները, կամ գոնե մոդերացնում են այն գաղափարությունները, որոնք կան, որտեղ իրենք պետք է ինչ-որ մի առումով կառավարվեն ու կանոնակարգվեն, մշակույթն էլ նույն ձևի հետ են ստեղծում, այսինքն սա երեք են փղերն են, եթե կարելի ասել, որի վրա պետք է հիմնվի թե Մանթաշյանց ակումբը, թե ընդհանրապես բոլոր տեսակի միությունները, արմիությունները եւ այլն, որ երկիրը տպին դնի, այլ հավասար պայմաններով անհատների երկիրը լինելու, այլ ոչ թե ինչ-որ խմբերի կամ ազգի երկիր, հա, էսա։
Շնորհակալություն, հետաքրքիր էր, այն թուղթը գրիչով նայելու հարցը զրույց էր, որ ընթացքում նշում էր անեմ, կարծիք ասեք ընկերներ, շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ անգամ մեկ շաբաթից մանթաշնչյան այլ զրույցների շրջանակներով, հաջողություն։